լինելով ես ոչինչ չեմ արել, որպեսի մեր վերելակը փոխելու ընթացքում առաջիններից մեկը լինի, որ մեկը չասի, հա դե իր ասպապակը փոխել կամ բան, չէ, ոնց բոլորը նենց ես, հերթ ենք կանգնած, ասում ենք մեր հերթին, շատ փոխվել ա, մեր հերթը դեռ չկա, ես կարամ ուրիշ քաղաքացիների մասով լուսաբանեմ, իմ մասով ես, ոնց բոլորը նենց ես, որովհետև ես երազում եմ դրա մասին, հիմի են մյուս բլոգեր պոչեցյալներին ասեմ, եկեք կլինի Մալացիա Սեբաստիա համայնքում, փորձեք օբյեկտիվ գտնվեք, փորձեք օբյեկտիվ, մի անգամ տերասային տախտակներ, նստարաններ, ինչ-որ չարաշահումներ, սենց բաներ մեկը ուզում գտներ, բերել էր ինչ-որ մի անկախ փորձագետի անհասկանալի, գտել էր ինչ-որ այլ գնով այլ նստարաններ, շատ ավելի բսկտված ու թեթև, որ ասում էր տեսեք սայս գինն ա, իրենք թանգեն ա, սս բաներ կար, ու փորձում փաթաթել Ռոմիկի պարանոցին այդ ամեն ինչը, այդ ձեր մուտի լովկեքի թարգը տվեք, Մալացիա Սեբաստիա համայնքում, եթե հարց կա, Մալացիա Սեբաստիա համայնքը այդ են համայնքն ա, որ բնակիչը բլոգերների կարիք չունի, կարա վերկենա, գնա, հանդիպի, տեսնի, ասի, տեղում էլ քննադատի, առաջարկն էլ անի, վերջում էլ իրեն ճանապարհեն տուն, սա այդ համայնքն ա, շատերը կարող են չպատկերացնել դա, ընդպես որ շատերիդ էլ հրավիրում ենք մեր համայնքում ապրելու, մեր վարչական շրջանում ապրելու, մի տիկին կար երկրապահից հետ, ես չգիտեմ ինչի, ինքն էլ ոգևորվել էր, երեք հարցակում էր մի հատ, կազմակերպված հարցակում, մի քանի աղբյուրներով, աղբը Ռոմիկ Մխիթարյանը, դա կազմակերպված հարցակում էր ժողովուրդչան, ու ես երեք հազիվ եմ ինձ զսպելի եթեր չանը, եթե ես եթեր անեի շատ ավելի բարդ էի խոսելու, ամեն նախադասյունից հետո ձեզ ասելով կներեք, ինչի մասին ես հարցակումը բայլ դեպքում, ինչի մասին ա, եթե իսկապես դուք էլ սրտացավ էիք դրա համար էիք մի օրվա մեջ որոշ է բոլորդ ինչ-որ բան տեսնեիք, ինչի մասին էր, առաջի օրը ոչինչ չեք տեսել, այսօր ոչինչ չեք տեսել, վաղը ոչինչ չեք տեսնելու, հա ախպեր, օրը ցերեկով որոշել էր, թե ինքն ա որոշողը, թե ով վարդավարին ինչ ասի, ինչպես ժպտան կամ չժպտան, դուք գնացեք սկի բոթերի մունետիկներ, գնացեք ձեր գործին, Մալացիա Սեբաստիա վարչական շրջանում ժպիտը օր-օրի ավելանալու ա, օր-օրի, ինչպես որ այսպես աճելով գալիս ա, տենց էլ աճելով գնալու ա, դուք գնացեք ձեր մայլեկում քյանդր բազություն արեք, եվ էլի եմ կրկնում, Մալացիա Սեբաստիա վարչական շրջանի շատ սիրելի բնակիչներ, վստահ եղեք, ունեք խնդիր, կան հարցեր, որոնք կապված են վարչական շրջանի հետ, որոնք, որոնց բան, լուծման բանալին վարչական շրջանի շենքում ա, հանգիստ կարող եք մոտենալ, ովքեր տեղյակ չէին ասեմ, կարող ձեզ համոզած լինեն, որ այդպես չի էլի, համեցեք, ընդունելության օրերը կան, բացի ընդունելության օրերը փորձում են մաքսիմում հասանելի լինել, հասկացանք իր, իմի ջայլոց մեկ այլ բան էլ ասեմ, օրինակ, վերջերս, ես սա չէի ուզում ասել, ուզում էի իրականանալ նոր,
Բայց այսպես ասեմ։ Վերջերս դարձյալ խնդրել եմ հանդիպում, գնացել եմ վարչական շրջանի ղեկավարի մոտ։ Ասել եմ, պարոն Մխիթարյան, մի հանրային օրակարգի պաշտպանություն հասարակական կազմակերպությունը մեր մի նախագիծ ունի, որը փորձում է իրականացնել։ Մենք դեռ իհարկե քննարկման փուլում ենք, բայց ուզում ենք նաև ձեր կարծիքը լսել։ Մենք ուզում ենք կազմակերպել ոչ թե այդ բակային այցերը կամ բան, միշտ ռոմիկը դրսում է, ու շատ է դրսում այսքան լինում, ու շատ է շփվում քաղաքացին։ Չէ, կազմակերպենք, կազմակերպված հանդիպում լինի վարչական շրջանի ղեկավարի իր աշխատակազմով և վարչական շրջանի բնակիչների միջև, մի հատ տարածքում, գեղեցիկ իրար բանը, ու ռեգլամենտը պահելով, հարց ու պատասխանները, ու այդ ամեն ինչը իրազեկելով, այսինքն մենք կազմակերպենք մեր հասարակական կազմակերպությունը, դուք ներկայացնեք քաղաքացիներին այս ընթացքում արած դրածը, ինչեր են արվել, ներկայացնեք ինչ նախագծեր կան, որովհետև մարդիկ կան, որ կարող ասեն, բա խոսք էիք տվել, այսինչ բանը կանեք, չեք արել, բայց դեռ նոր հանդրություններ է, դեռ 5 տարի կա, ու այդ ընթացքում երբ է նախապատրաստվում և այլն, հա, կա նախագիծը, չկա տենդերը, շահել են, թե չէ, մոտավորապես ամենատարբեր հարցերը ռեգլամենտի շրջանակներում հարց պատասխան ֆորմատով։ Եվ այն գործերն էլ, որոնք որ արված են, մենք ինքներս կգնանք, տեղում կստուգենք, կլուսաբանենք։ Ռոմիկո Մխիթարյան ուղիղ, առանց երկարը, գիտեք ինչ է պատասխանը, սիրով, ու վերջացել է խոսակցությունը, ուղղակի քանի որ մենք ենք մի փոքր մի համ ծանրաբեռնված, համ սահմանափակ հնարավորություններով, իմիջիայլոց ես դա ուզում էի անել, որից հետո նաև մնացած վարչական շրջաններում նույնպես կազմակերպվի։ Ու բնական է, չէ՞, որ առաջինը միշտ լինում է ամենավատը, որովհետև բաներ են լինում, որ դու չես նախատեսել, այդ տեղ է, այդ բացասականն էլ է այդ օրը։ Նա վերցրել է իր վրա, դա խնդիր չկա։ Դրանից հետո ուզում էի մյուս վարչական շրջանները, որից հետո ուզում էի առհասարակ Հայաստանի Հանրապետության բոլոր համայնքներով շրջենք այդ ֆորմատով։ Բայց սա ես չէի ուզում մանրամասնել, բայց նախատեսում ենք այդպիսի բաներ, դրանք արդեն կլինեն երևի մեր դատաիրավական համակարգի թեմաներից հետո։ Այդ սաղը ամեն ինչն էլ նկարում ենք ու լուսաբանում ենք, պատկերացրեցիք, չէ՞, վատ բան չի, չէ՞ երևի, խնդրեմ ձեր արձագանքները։ Իմի, աղբնել, հա, կա խնդիր չենք թաքցնում, ու չեմ ասում խնդիրը ԵԱՍՄ-ի պետնա, կամ տեղակալը, կամ մենիջ բաժնի պետը, կամ ոչ,